Մոտ 50 ժամ է մնացել Բագրատ Սրբազյանի հայտարարած պայքարի վճռական փուլի ավարտին, շարունակում է փակ մնալ Բաղրամյան Դեմիրճյան խաչմերուկը, ինչպես նշեցի, այնտեղ օրն է ամփոփում Բագրատ Սրբազյանը, իմ գործընկեր Ալբերտ Սերոփյանն է հետևում նրա ելույթին, միանանք Ալբերտին, բարի երեկո։ Մեծ պատերի տակ Բարի երեկո Լարա, բարի երեկո հարգելի հեռուստատիտողներ, մոտ կես ժամ առաջ Բագրատ Սրբազյանը միացավ Բաղրամյան Դեմիրճյան խաչմերուկը փակ պահող իր աջակիցներին և նրանց դիմելով արձագանքեց այսօր խորհրդարանում ԿՊԱԿ-ների հնչեցրած որոշ վիրավորական հայտարարությունների, Բագրատ Սրբազյանի խոսքով այդ ծաղրանքը, կամահրանքը ավելի են ուժեղացնում պայքարի ոգին և պայքարողների վճռականությունը, լսենք։ Բոլորիդ ուզում եմ վերստին ողջունել և գնահատանք հայտնել ձեր այսպես անմնացորդ նվիրումի համար։ Անմնացորդ նվիրում, որ դուք անկախ բոլոր պայմաններից, անկախ տարատեսակ հարցակումներից, թիրախներից, վերագրումներից, ծաղրանքից, կամարանքից, ամեն ինչից անկախ և առավել, նախընտրել եք այս ճշմարտության պայքարի և շարժման մեջ գտնվել։ Եվ դուք համառորեն վկայում եք, որ այն տրամաբանությունը և տրամադրությունը, որ առաջին օրվանից այս շարժումը առաջադրելը, դա ավելին է, քան որևէ այլ երևույթ, որ կարող է մեզ այս կամ այն կերպով թվացյալ վնասել։ Ոչ, այդ բոլորը մեզ ավելի ամրացնելու են, այդ բոլորը մեզ ավելի նպատակամիտված և նպատակադրված են դարձնում, այդ բոլորը մեզ ավելի վճռական են դարձնում այս պայքարի մեջ։ Եվ յուրաքանչյուր մարդ հենց այդպես է զգում, հենց այդպես է ապրում, և ես չափազանց ուրախ եմ, որ դուք որևէ կերպով, դուք կազմում եք այն կարևոր կորիզը, կարևոր հատվածը, որը անտրտունջ հազարումի տեսակ հարցեր ու մտահոգություններ ունենալով մտքի մեջ անտրտունջ լցված այս ճշմարտության համար պայքարին, եւ դա անխուսափելի օրեն մեզ տանելու է հաղթանակի, անկախ նրանից, թե այս շենքից ինչ են խոսելու։ Ես ասել եմ եւ ասում եմ եւ հստակ կերպով հաստատում եմ, սիրելի ժողովուրդ, մեզ համար այս շարժումը ավելին է, քան սոսկ մեմի հոգու աթոռից հանել մյուս կողմը դնելը, իր բոլոր շոշափուկներով հանդերձ, ավելին է սա, սա արժեքների մասինը, մեր ավակական գոյության մասինը, մեր ձգտումների ու երազների մասինը, այս մարդիկ չեն հասկանալու այդ բոլորը, որովհետև չեն ապրել դա, չեն զգացել դա, կորուստի ցավ չեն ունեցել, ոչ մի ձևով չեն ապրել և չեն էլ ապրելու։ Եվ հետևաբար այդ հավաքական գիտակցության, արժեքի, վեհության, սխրանքների, զարգացման, ապակինման, նույնիսկ ինչ-որ ասել ենք մենք առաջի օրվանից հաշտության մասին չեն կարող ոչ մի պատկերացում ունել, անհույս է դա, եթե որևէ կաթիլ անգամ հույս կամ ակնկալիք մեր մտքերի մեջ կար, ես համոզվում եմ գնալով, ինչպես ասել եմ, ամեն օր զարմանալով և ամեն օր սարսափելով, որ մեր կյանքը վստահված այս մարդկանց։ Նրա խոսքով Փաշինյանի դիմակիցները վախվորած են, երբեմնի դուխով գլխարկ կրող ԿՊԱԿ-ները Բագրատ Սրբազյանի այսօր կորցրել են խիզախությունը և չեն կարող իջնել ժողովրդի մոտ և թաքնվում են ոստիկանական պատերի հետևում, լսենք նրա։ Մենք խոսել ենք 96 ժամի մասին, հիմա դրա մասին ենք խոսում, լավ ենք արել խոսել ենք, գեվելի ենք խոսելում, 96 ժամ են ահու սարսափի ժամերն են, որ այսօր այդ խորհրդարանում պայթելը, խորանից պետք է ասենք, լեզուս հետ չի վարժվել, այդ ամբիոնից,
ամբիոնից պայթել է։ Ես չեմ ուզեցել իրենց անդրադառնալ, որովհետև իրենք գոյություն չունեն։ Իսկապես չունեն։ Վախեցած, սարսափած, առաջ ընկնող։ Այն ստրկամիտ, ամենավերջին աստիճանի ստրկամիտ, ամենավերջին աստիճանի ստրկամիտ։ Խղճալով եմ ասում ուղղակի, խղճալով, խղճալով, այդ առյուծներին, առյուծ տղերքին, շատ խղճալով եմ ասում, խղճալով, ուրեմն հետևյալը ասում, մոդելը որն է սրանց, պատկերը, թաքնված լինեն, այս տղերքի թիկունքում այնտեղ կանգնած են, այն մեր ոստիկանական շարք, մի քանի շարքել էին թիկունքում, այն կողմից թաքնված, այս կողմից թաքնված, սաղավարտով, վահաններով, մահակներով, չգիտեմ ինչերով, այս տղեկի թիկունքում, մեր լեզվով ասած, իրենց մեջքով փորձում են ինչ-որ բան անել, իրենց փետուրները ցույց տալ, մարդու որդիներ, այդքան արժեք ունեք, այս տղեկին տուն ճամփեք, եկեք տեսնենք ով եք դուք։ Բայց իրենք թաքնվել են մեր տղաների թիկունքում։ Սրբազանը նաև ոչ հալեց բոլորին վաղը ժամը 3-ին գալ Բաղրամյան փողոց իշխանականներին վճռական խոսք ասելու։ Սրբազանը մասնավորապես ասաց, վաղը մեզ համար չափազանց կարևոր օր է, ծանր օր է լավ իմաստով, այն մարդիկ, որոնց քաղաքացիները աշխատավարձ են վճարում իրենց հարկերից, մերժել են այն մարդկանց, որոնք համաձայն չեն այս իրականության հետ։ Ատելություն, թշնամություն կրող զանգվածը իշխանությունում 10-15 հոգի են, մենք հաստատուն կերպով այդ մարդկանց պետք է գործազուրկ դարձնենք, որովհետև իրենց ամեն գործը մահ է բերում այս ժողովրդին, աղետ է բերում և այդ ընթացքը պետք է կանգնեցնել, ասել է Բագրատ Սրբազանը, լսենք նրան։ Վաղը ժամը 3-ին, 3-ից սկսած, բայց 3-ին, մենք այստեղ մեծ թվերով պետք է հավաքվենք, շատ մեծ թվերով, այնպես ինչպես եղել է մինչև այսօր, որովհետև մենք անելիք ունենք, ասելու և փաստելու նախ և առաջ, որ այն կենսունակությունը, որ այս ամբողջ պայքարն ու շարժումը ծնել է և բերել է իր հետ, որը փոփոխությունների ռեալ իրական հիմքը մեր կյանքում, արժեքային փոփոխությունների հիմք, որի կրողները առաջին հերթին դուք եք, այդ շարժումը ոչ միայն ասելիք ունի, այլ է պահանջ և այդ պահանջը իրականացնելու կոչված կամք է վճռականություն ունի։ Վաղը ժամը 3-ից սկսած, մինչև 3-ին ժամը, ուրեմն սպասում եմ բոլորին, այս տեսախցիկներից էլ եմ դիմում, դիմում եմ բոլոր նրանց, ովքեր այս կամ այն պատճառներով, բայց իրենց սրտում ունենալով այդ փոփոխությունների անհրաժեշտությունն ու կարիքը, այստեղ լինել, ներկա լինել այստեղ, վերջնական, վճռական խոսք ասելու այս մարդկանց և ցույց տալու նաև, որ այն բոլոր ջանքերը, ինչպես ասել եմ, ներդրված սպանելու հայության միտքը, սիրտը, հոգին, տեսիլքները, երազները, ի վերջո ամբողջ գալիքը իր նախանշված, չեն կարողացել սպանել և չեն կարողանալու սպանել, հակառակը ավելի զորացած, ավելի ուժեղացած, ավելի տոկուն, ավելի համառ, ավելի նպատակադրված, ինչպես ասում եմ, ոչ միայն այդ փոփոխությունը կատարելու քաղաքական իմաստով, այլ ամբողջական փոփոխության լծվելու արժեքների իմաստով, որոնք մենք հրճակել ենք որպես հաշտություն, որպես ճշմարտություն, որպես արդարություն, որպես տարատեսակ հաղթանակներ, որպես սիրո և պատվի պատմություն։ Եվ սրանք պետք է լինեն մեր հանրային զգացումի գիտակցության առանցքը, մենք այդպես պիտի գործենք և այդպես պիտի ապրենք, թե մեր ներսում,
թե աշխարի դիմաց, ոչ սահմանափակված, այլ մեր ամբողջ ներուժով, դա կլինի Հայաստանում, թե Սփյուռքում։ Եվ դա ուղղակի օրենք արտահայտում է այն ամբողջ ստի և կեղծիքի